Ողջունում եմ բոլոր հալեպահայերին։ Ճիշտ է, մենք վաղուց ենք հանդիպել, բայց ես ձեզ միշտ հիշում եմ եւ կարոտում եմ եւ հույս ունեմ, որ շուտով նորից կհանդիպենք։ Այժմ դուք պատրաստվում եք լսել Կարեն Գրիգորյանի երգերը եւ ասեմ, որ իր երգերից նաեւ կատարում եմ ես ինքս եւ համոզված եմ, որ դուք այսօր շատ լավ ժամանակ եք անցկացնելու, այնպես որ մաղթում եմ ձեզ բարի դիտում եւ լավ ժամանց։